Ոչ ստապ վիճակում անձ առավել հակված է հանցան կատարելուն, քանի որ այդ վիճակում մթակնում է գիտակցությունը և անձը չի կարողանում կշռադատել իր գործողությունները։ Հաճախ հանցան կատարած անձը հարցակնության ժամանակ հարցնում է. «Հարբած եմ եղել, չեմ հասկացել ինչ եմ անում»։ Դա չի թեթևացնում մեղքս։ Մարդկանց մոտ թյուր կարծիք կա այն մասին, որ հարբած վիճակում հանցան կատարելը մեղմացնում է պատասխանատվությունը։ Իրականում հակառակն է։ Համաձայն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 63-րդ հոդվածի առաջին մասի 14-րդ կետի, հանցանքը ալկոհոլի, թմրամիջոցների կամ թմրեցնող այլ նյութերի ազդեցության տակ կատարելը համարվում է պատասխանատվությունը ծանրացնող հանգամանք։ Այնպես որ, սիրելի հայրենակիցներ, ամանորին ոգելից խմիչքների օգտագործումը չչարաշահեք։